Շնորհակալություն Հայկ Միրզոյան, պահպանողական կուսակցության նախագահ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, հարգելի նախագահող, հյուրեր, տիկնայք եւ պարոնայք։ Հայաստանի Հանրապետությունը եվրոպական համայնքում ինտեգրելու անհրաժեշտությունն ունի մի քանի դիտարկում, որոնց կանդրադառնամ շատ հակիրճ։ Առաջին դիտարկումը արժեքայինն է։ Մեր ժողովուրդը 33 տարում ապացուցել է, որ եվրոպական մշակույթի եւ արժեհամակարգի կրողն է։ Չնայած բազում մարտահրավերներին, ժողովրդավարական բարեփոխումների հարցում առնվազն հետ չենք մնում երբեմնի բախտակից հարևան երկրներից։ Ամենայն դեպս այսպես են գնահատում մեր իրական դաշնակիցները՝ Եվրոպական միությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ ժողովրդավարական շատ երկրներ եւ կազմակերպություններ։ Եվ չնայած խորհրդային բռնազավթման տարիների հակաքաղաքակրթական քարոշչական իներցիային, մեր հանրության ներսում տարընթերցում չկա, թե մենք որ մշակույթի կրողն ենք եւ ում հետ ներդաշնակության կարող ենք ձգտել։ Եվրամիության երկիր դառնալու ճանապարհին տնային աշխատանք կա ոչ միայն քաղաքացիական հասարակության տիրույթում, այլև քաղաքական համայնքում։ Իրականությունից չփախչող կամ աուտիզմով չտարապող քաղաքական կուսակցություններն այսօր պարտավոր են աներկբա քաղաքական դիրքորոշում հայտնել եւ համարժեք գնահատական տալ խորհրդային բռնազավթմանը, անկախ եւ ժողովրդավար Հայաստանի Հանրապետությունում օտար օկուպացիոն զորքերի առկայությանը, խորհրդային բռնազավթման ժամանակաշրջանի խորհրդանիշներին, մեր պատմության եւ մեր արժեհամակարգի բռնի նենգափոխմանը, ամբողջական եւ կասկած չարուցող լյուստրացիայի անցկացման անհրաժեշտությանը։ Համոզված եմ, որ աշխարհակաղակական բարեփոխումները տեսնող ու գնահատող մեր ժողովուրդը ազատ Հայաստանի քաղաքական առաջնորդությունն առաջիկայում կվստայի քաղաքական հայտ ներկայացնող այն ուժերին, որոնք առաջնորդվեն քաղաքակիրթ արժեքներով եւ վերոնշյալ հարցերի նկատմամբ համարժեք վերաբերմունք կարդայտեն։ Եվրոպական միության հետ ինտեգրացիայի երկրորդ դիտանկյունը տնտեսականն է։ Ռուսաստանը նորանկախ Հայաստանի Հանրապետությունից անարդար գործարքներով խլել է էներգետիկան, հանքարդյունաբերությունը, հեռահաղորդակցությունը, էներգակիրների ներմուծումն ու արտահանումը, շանտաժային պայմաններ թելադրել մեր պետությանն ու տնտեսվարողներին, ստիպելով գործել միայն Ռուսաստանի ազդեցության տակ գտնվող գոտիներում։ Տնտեսության եվրոինտեգրման համատեքստում պատասխանատվությունը իշխանությանն է։ Նա պիտի շահավետ պայմանավորվածություններ ձեռք բերի եվրոպական տնտեսական քաղաքականությունը որոշողների հետ, թե խոշոր, թե միջին, թե մանր տնտեսվարողներին նոր շուկաներ ուղղորդելու գործում կարևոր դերակատարում կարող են ունենալ նաև տնտեսական խորհրդատվություն մատուցող կառույցները, հասարակական կազմակերպությունները, գործարարների միությունները եւ այլն։ Եվ կարևոր է գիտակցել, որ տնտեսական ինտեգրացիայի արդյունքում ստիպված ենք լինելու բարձրացնել հայկական արտադրանքի որակն ու մրցունակությունը, ինչը դրական է անդրադառնալու մեր բարեկեցության եւ ազգային հեղինակության վրա։ Այստեղ ցանկանում եմ մի շեշտադրում անել, որ ԵՄ-ը անդամ երկիր լինելը չի նշանակում սահմանափակել շուկան միայն ԵՄ-ով, այլ ընդհակառակը նշանակում է ԵՄ-ի աջակցությամբ ստեղծել ավելի լայն շուկաներ մտնելու հնարավորություն։ Երրորդ դիտանկյունը, որը կարծում եմ այս պահին ամենասուր ընկալումն ունի, անվտանգությունն է։ Եվրամիության այդ ինտեգրացիան անվտանգային խնդիրներ լուծելու իրական գործիք կարող է դառնալ։ Նախ հարցանագրենք, որ Եվրոպական միությունն արևմուտք է։ Իսկ անցյալի անվտանգային համակարգը, որը մեր օրերում սահուն դիվերսիֆիկացվում է, հանգեցրել է նահանջի ինքնիշխանությունից ու ժողովրդավարությունից։ Մոսկվայից պարտադրված պայմանագրերի արատավոր շղթան կոտրելու խիզախության պակասն այսօր էլ թուրըմբռնում է առաջացնում քաղաքացիների շրջանում, եւ դեռ կան մարդիկ, որոնք իներցիայով հետևում են ռուսական ազդեցության գործակալների ժամանակավրեպ նարատիվներին։ Համոզված եմ, որ Հայաստանում ռուսամետ ուժեր չկան, եւ Նժդեհի երկրորդ գալստյան ժամանակ կարիք չի լինի նրանց նետել զորերը։
ուղղակի դեպքերի բերումով մարդիկ գտնվում են խուճուճ եւ իներցիոն պայմանավորվածությունների տիրույթում։ Այս համատեքստում Եվրոպական միության հետ ինտեգրման ճանապարհին դիտարկելի է նաեւ քաղաքական համաներման հնարավորությունը։ Այս եղբայրական վերաբերմունքով հնարավոր կլինի հասնել հասարակական իրական համերաշխության, ինչպես հնարավոր եղավ հեռավոր 91 թվականի սեպտեմբերի 21-ից առաջ։ Պահպանողական կուսակցությունը իր գործունեության 33 տարիների ընթացքում, ելնելով Հայաստանի անկախության սկզբունքներից, մշտապես բարձրացրել է Հայաստանից ռուսական ռազմակայանի հեռացման խնդիրը։ Այժմ, երբ պատերազմի եւ դրա հետևանքով կորուստների հավանականությունը գնահատվում է բարձր, մենք կրկին կոչ ենք անում ռուսական ազդեցությունից դուրս գալու կտրուկ քայլերի, եւ կարծում եմ բոլորն են հասկանում, որ հապաղումն այսօր խիստ ռիսկային է։ Ի վերջո, Հայաստանը Եվրոպական միության անդամակցելով ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության պաշտպանության գործում կարող է ձեռք բերել իրական դաշնակիցներ։ Եվրամիությունը որպես հուսալի դաշնակից, մեր ինքնիշխանության հանձնառու կառույց, համոզված եմ իր ներուժը կօգտագործի նպաստելու մեր պայքարին, հանուն մեր ընդհանուր արժեքների պաշտպանման, մեր տնտեսության զարգացման, բարեկեցության բարձրացման, անկախության եւ ժողովրդավարության, որին հավատարիմ ենք եղել անցյալ տասնամյակներում, երբ այս թեմայով ՀՀ-ում խոսում էին ընդամենը 20-ից 30 հոգի։ Սիրելի հայրենակիցներ, մեր պորտալը Ռուսաստանից վերջնականապես կտրվում է հենց հիմա, հենց այս ամբիոնից։ Հայաստանն անկախ է եւ անկախ պիտի լինի միշտ։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։